Գիտեմ, իրական պայքարը լինել։ Սա մեկ, եւ իրավական ճանապարհով, եւ քաղաքական դիտակցության մեջ, սա մի խնդիր։ Երկրորդը, ցուցակները։ Ցուցակների կազմը պետք է լինի թափանցիկ եւ ուղղացված ցուցակները միանշանակ պետք է վերանան։ Երրորդը, այս ընտրությունները մենք դիտարկում ենք եւ ուրեմն ավականում ընտրությունները եւ հետագայում ազգային ժողովի արտահերտ ընտրությունները, որոնց մասին խոսում եմ, որոնք պետք է տեղի ունենան, որովհետեւ պետք է ձևավորվին նոր իշխանություն ընտրությունների հիման վրա։ Միանշանակորեն։ Այս ընտրությունները մենք դիտարկում ենք որպես գաղափարների, ծրագրերի, մոտեցումների բաց ակտիվ թափանցիկ պայքարի, այսինքն այն ինչ որ պետք է լինի ընտրությունը, ոչ թե շուկան, թե ով ինչքան ձայն կառնի եւ այդ ձայնին ինչքան կտա 10000, 50000 թե 20000։ Այս բոլոր մոտեցումներից ելնելով մենք օրինակ երկիր կուսակցությունը մշտապես եղել է գաղափարի եւ ծրագրերի վրա հիմնված, եւ դուք տեսել եք, որ բոլոր ընտրություններին մենք ներկայացնում ենք մոտեցումներ, նորարարական տեսակետներ։ Ահա այս հիմնա այս մոտեցումներն են, որ մենք այս տեսլականն է նաև, որ մեզ մեջ վստահություն է ներշնչում, շատ լուրջ ներկայացվածություն ապահովելու համար։ Մնացածը իհարկե ժողովուրդը պետք է քվեարկի, բայց մենք համոզված ենք լուրջ ներկայացվածության ուրեմն վերաբերյալ, մենք համոզված ենք, որ ունենք լուրջ ներկայացվածություն Երևանի քաղաքապետարանում։ Հիմա ձեր երկրորդ հարցը արդեն։ Ուրեմն, այո, մենք ներկայացել ենք նոր թիմով, բազմիցս խոսել ենք, որ ուսակցության մեջ նոր երիտասարդ անձինք են ներգրավում, բացի նստածներից, որոնց հետ դուք այսօր ծանոթանում եք, բնականաբար ամբողջ թիմը հնարավոր չէ լինի ներկայացնել, դա կլինի ուրբաթորը ժամը 10:30-ի պրեզենտացիայի ընթացքում, դուք կտեսնեք, որ երիտասարդություն է։ Երիտասարդները միջին տարիքի անձինք են, նոր մարդիկ են, որոնք ունեն մոտեցումներ, գաղափարներ, ուրեմն գիտնականներ են, փոքր եւ միջին բիզնեսն է ներկայացված, երևանցիներ են, որոնք իրենց ներուժն են ցանկանում բերել։ Ներուժը մեր ուրեմն նաեւ հին ուսակցականները բնականաբար մնում են եւ շարունակում են աշխատել, ուղղակի ես սերնդափոխություն տերմինը մի քիչ այլ տարբերակով եմ հասկանում, տարբեր սերունդների համագործակցության մեխանիզմ պետք է լինի, բայց դրա հետ միասին բնականաբար ուսակցությունը նա խողովակի երիտասարդներին առաջ տանելու համար, եւ մենք այդ տեսակից ենք առաջնորդում։ Վարկանշային ապում ունի առնամները, պիտի ընդունենք, որ վարկանշային ապում ունի օրինաց երկիր ուսակցությունը, եւ հարցը ասված ձևակերպեմ, նաեւ նորացնելով ձեր ցուցակը, նոր դեմքեր բերելով այդ խնդիրն էլ եք լուծում, չէ՞, որ կան մարդիկ, որոնց ժողովուրդը այդպես էլ չընկալեց, չընդունեց, եւ դա ազդեց բնականաբար ուսակցության վարկանիշի վրա։ Տեսեք, շատ բաց պարզ խոսենք, ինչ խնդիր է, որ կարող առաջացնում է օրինաց երկրին։ Մենք կապ չունենք կոռուպցիայի հետ, թալանի հետ, արյան հետ։ Լավ, մենք կապ չունենք երկիրը քանդելու հետ, երկիրը ուտելու հետ, արտահանող ֆինանսների հետ։ Կոալիցիոն գործընկեր։ Այսինքն, հիմա ես մեկ-մեկ պատասխանեմ։ Այս խնդիրների հետ մենք կապ չունենք։ Մեզ ասում են 2008 թվականի ուրեմն միանալու խնդիրը, այս խնդիրը բազմիցս մենք պատասխանել ենք այս հիմնահարցին, եւ նորից եմ ուզում եւս մեկ անգամ ուզում եմ ասել, սա ելնում է իրավիճակից, որովհետեւ սրացում է եւ ուրեմն ուրային գործողությունները կարող են բերել նրան, որ շատ ավելի մարդիկ զոհվեին, ինչը որ ամեն մի մարդ, ամեն մի ուրեմն քաղաքացի, ամեն մի անձ, դա մի ամբողջ աշխարհ է։ Ցավոք սրտի 10 զոհ կա, 10 զոհի արյուն, այսօր այս մարդիկ գործերն իրենց զավակներին։ Երկրորդ խնդիրը իհարկե սահմանային խնդիրներն էին, եւ այս տեսանկյունից մենք կայացրեցինք որոշում, այո, ունեցանք ուրեմն անկում, այո, այս խնդիրները կա, բայց քայլ առ քայլ ինչքան մեծը մենք ենք նայում, հասարակությունը սկսում է ընկալել եւ հասկանալ։ Եվ այն, որ այսօր ներկոս կա, դուք կտեսնեք բազմաթիվ նորանցից, բազմաթիվ մեծ մասը ցուցակի դա նոր անձինք են, եւ դուք կտեսնեք, որ մարդիկ վստահում եւ գալիս են։ Երկրորդ խնդիրը 2008-ի թվա հետ կապված, մարդի մեկը այսօր մենք ասել ենք դա փող կապացած է։ Իրավական տեսանկյունը ներողություն, մենք ասել ենք, որ միանշանակորեն պետք է բացահայտվի։ Այդ մասին խոսեց Արթուր Բաղդասարյանը եւ իր հարցազրույցի ժամանակ իր 300,000 ընտրողների տանունից, ժամանակին ազգային ժողովում մենք համաձայնվել ենք ստորաբերենք նաեւ համապատասխան ազգային ժողովի ստեղծումը, եւ այսօր դա գնում է բացահայտման։ Կան ցուցակներ, ով ինչ է արել, որքան համազգեստ է ստացել եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Եվ մենք կողնակից ենք ամեն ինչ բաց թափանցիկ մաքուր լինի։ Երրորդ խնդիրը, մեր դեմ իրականացվել է սև կարոզչություն։ Ուրեմն խախտվել են եւ կեղծվել են տվյալներ։ Մասնավորապես այն տվյալները երբեք ընդքե կոալիցիանի մեջ երբեք մտել, եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Եվ ես ցանկանում եմ ասել, որ այս կեղծիկների հիման վրա
օրինած երկրի դեմ իրականացվել է սեր քարոզարշավ։ Այսօր դա գնալով բացահայտվում է։ Եթե դուք նայեք այն նյութերը, որը մեր վերաբերյալ նետվել են համացանց, այդ նյութերում բացարձակապես կեղծ տվյալներ են տրվում։ Բացարձակապես։ Ես ձեզ հիշեցնեմ, որ կոալիցիան ստորագրվել է, ուրեմն ամսի մարտի 21-ին Արտուր Բաղդասարյանը նշանակվել է ազգային անվտանգության խորհրդի քարտուղար մայիսի 5-ին, ավելի քան 2 ամիս հետո մարտի 1-ի դեպքերից։ Իսկ դրանից առաջ եղել է գաղտնի 0038 հրամանը, որը եղել է լրիվ խիստ գաղտնի հրամանը։ Այսինքն այս բոլոր գործընթացները, որ նայում են, օրինակ երկրի հետ կապ չունեն։